Marie Recoșan, te uiți către un dublit umec horizonti hertacan togarcume. Հայաստանի ուղարկված մարդասիրական օգնությունը 14-րդ օրն է Կորնիձորի սահմանային հատվածում է։ Հայկական կողմը սպասում է, որ 21 բեռնատարները, որոնք բեռնված են սննդով և դեղորայքով, փոխանցվեն Ռուսաստանի խաղաղապազորախմբին Արցախ հասցնելու համար։ Արցախում բնակվող մոտ 120 000 մարդ, այդ թվում 30 000 երեխա տարապում են սննդի, դեղորայքի և վարելիքի խիստ պակասից։ Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդենսի հանձնարարությամբ Հայաստանը այցելել հանձնաժողովի աշխատակազմի ներկայացուցիչներ Սարա Արքինի և Դեմյան Մերֆիի ղեկավարած պատվիրակությունը։ Երեք նրանք հանդիպում են ունեցել Սյունիքի Մարսպետի և Գորիս համայնքի ղեկավարի հետ, որի ընթացքում տեղեկացել են Սյունիքի սահմաններին տիրող իրավիճակի, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հանդեպ Ադրբեջանի ոտնձգությունների ու Արցախի շրջափակման և դրա հետևանքներով առաջացած հումանիտար աղետի մասին։ Այսօր պատվիրակությունը Սյունիքի Մարսպետի ուղեկցությամբ այցելել է տեղ համայնքի Կորնիձոր գյուղ, որտեղ Ռոբերտ Ղուկասյանը նրանց է ներկայացրել հակարի կամրջի փակ լինելու փաստն ու երկողմ երթևեկության բացակայությունը։ Միացյալ Նահանգների Սենատի ներկայացուցիչները դիտարկել են նաև հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության կառավարության ուղարկած հումանիտար բեռով մեքենաներն արդեն օրեր շարունակ կանգնած են սահմանից այս կողմ ու չեն կարողանում հասնել դրանց կարիքն ունեցող Արցախի բնակիչներին։ Միացյալ Նահանգները կարծում է, որ հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը մոտ է, անկախ այս հարցում Ռուսաստանի դիրքորոշումից։ Պետքարտուղարության խոսնակն ասել է, որ խաղաղության համաձայնագրին հասնելու համար Վաշինգտոնը կշարունակի աշխատել Երևանի ու Բաքվի հետ։ Այս ընթացքում ՄԱԿ-ը հազանգում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շարունակվող շրջափակման մասին, որը հանգեցրել է Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում հումանիտար սարսափելի ճգնաժամի։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ԱՊՀ երկրների 4-րդ վարչության տնօրենն անցած շաբաթ հայտարարել էր, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև հապճեպ պատրաստված խաղաղության պայմանագիրը տարածաշրջանին կայուն խաղաղություն չի բերիմ։ Դենիս Կոնչարն ասել էր, որ նման ձևով խաղաղության պայմանագրի ստորագրումը կարող է նոր հակամարտությունների և ողբերգությունների հիմքեր ստեղծել։ Պաշտոնական Մոսկվայից հնչող տեսակետին անդրադարձել է Վաշինգտոնը։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակը հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը մոտ է, անկախ նրանից, թե ինչ մեկնաբանություններ են այդ առնչության պանում այլ երկրները։ Ես չեմ ցանկանում խոսել Ռուսաստանի մասին, երբ խոսքը վերաբերում է Հայաստանին և Ադրբեջանին։ Ես ցանկանում խոսել այն երկու երկրների մասին, որոնք ուղղակիորեն առնչվում են, որոնք այս վեճի անմիջական կողմերն են։ Մենք ուղիղ շփում ենք ունեցել այդ երկրների հետ։ Անցյալ շաբաթ հատուկ բանագնաց Բոնոն այցելեց տարածաշրջան և ուղիղ շփում ունեցավ նրանց հետ։ Մենք հավատում ենք, որ անկախ այս հարցի կողմ չհանդիսացող այլ երկրների հնչեցրած մեկնաբանություններից համաձայնագիրը շարունակում է մոտ լինել, և մենք կշարունակենք աշխատել կողմերի հետ դրան հասնելու ուղղությամբ։ Պետքարտուղարության խոսնակը նաև վստահություն է հայտնել, որ Միացյալ Նահանգները հավատում է, որ Թուրքիան կարող է այս հարցում արդյունավետ դեր խաղալ։ Այս ամենին զուգահեռ միջազգային կազմակերպությունները շարունակում են անդրադառնալ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակին։ ՄԱԿ-ի մի խումբ փորձագետներ կոչ են արել Ադրբեջանին վերացնել Լաչինի միջանցքի շրջափակումը և կանգնեցնել Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամը։ Վերջին 7 ամիսների ընթացքում Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը խոչընդոտող շրջափակումը բնակչությանը կանգնեցրել է սննդամթերքի, դեղորայքի և հիգիենայի միջոցների սուր պակասի առաջ, ազդել բժշկական և կրթական հաստատությունների գործունեության վրա և վտանգել մարդկանց կյանքը։ Բնակիչները, հատկապես երեխաները, հաշմանդամություն ունեցող անձինք, տարեցները, հղիկանայք և հիվանդները զգալի վտանգի տակ են։ Փորձագետները կոչ են արել Ադրբեջանի իշխանություններին անհապաղ վերականգնել Լաչինի միջանցքով երկու ուղղություններով մարդկանց, տրանսպորտային միջոցների և բեռների ազատ և անվտանգ տեղաշարժը, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի մասին պայմանագրին։ Կոչ են կանում Ադրբեջանի կառավարությանը հավատարիմ լինել իր միջազգային պարտավորություններին, հարգել և պաշտպանել մարդու իրավունքները, ներառյալ սննդի, առողջության, կրթության և կյանքի իրավունքը։ Մենք նաև շեշտում ենք համագործակցության և երկխոսության կարևորությունը բոլոր այն կողմերի միջև, որոնք ներգրավված են Լեռնային Ղարաբաղի հակամարտության, խաղաղ և երկարաժամկետ կարգավորման գործընթացում։ ՄԱԿ-ի փորձագետները նաև կոչ են արել շրջանում տեղակայված ռուսական խաղաղապահ ուժերին պաշտպանել միջանցքը համաձայն հրադադարի մասի պայմանագրի դրույթներին։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։
11 օրյա լիակատար արգելափակումից հետո այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Արցախի գրասենյակի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ 11 բուժառուներ Արցախից տեղափոխվել են Հայաստանի բժշկական կենտրոններ անհետաձգելի մասնագիտացված բժշկական օգնություն ստանալու համար։ Նշված բուժառուներից 9 ստանում են ծրագրային հեմոդիալիզ, սակայն դեղորայքի եւ բժշկական պարագաների սակավության պատճառով չեն կարողանում ստանալ անհրաժեշտ բուժօգնություն եւ կանգնել են մահվան վտանգի առջև, իսկ մյուս 2 բուժառուները քաղցկեղի պատճառով գտնվում են ծանր վիճակում։ Նախատեսվում է օրվա ընթացքում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենաներով Արցախ վերադարձնել 9 բուժառուների ուղեկցողների հետ միասին, ովքեր ժամանակին պետական պատվերի շրջանակներում ուղեգրվել են Հայաստանի Հանրապետություն բուժում ստանալու համար։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը հայտնում է, որ դեղորայքի ու սննդի խիստ սղությամբ եւ շարունակական ստրեսով պայմանավորված պաշարված Արցախում նախորդ տարվա համեմատ աճել են մի շարք հիվանդությունների ու բարձրությունների ցուցանիշները։ Այսպես, 7 ամսվա ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած 2-ից մինչև 4 անգամ աճել են սուր եւ քրոնիկ սրտային անբավարարությունից, սրտամկանի սուր ինֆարկտից, ուղեղի կաթվածից եւ չարորակ նորագոյացություններից մահվան դեպքերը։ Մահացության դեպքերի ավելացման պատճառներից են անհրաժեշտ դեղորայքի սղությունը կամ բացակայությունը, կյանքի որակի փոփոխությունը, պատշաճ բուժօգնության հնարավորությունների խիստ սահմանափակությունը, ոչ լիարժեք սննդով եւ համապատասխան դեղամիջոցների սղությամբ կամ բացակայությամբ պայմանավորված հղի կանանց շրջանում սակավարյունության մակարդակը հասել է մոտ 90%-ի, հաճախակի են դարձել նաեւ ուշագնացության դեպքերը։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ընդունել է Իրանի նորանշանակ արտակարգ եւ լիազոր դեսպան Մեհդի Սոփանիին։ Հանդիպմանը քննարկվել են հայ-իրանական երկկողմ հարաբերությունների օրակարգի մի շարք հարցեր անդրադարձ են կատարել տարածաշրջանային անվտանգային իրավիճակին։ Անվտանգության խորհրդի քարտուղարը դեսպանին է ներկայացրել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ավելի քան 7 ամիս շարունակվող արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը եւ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները։ Շրջակա միջավայրի նախարարությունը ստացել է Արարատի մարզի Երասխ գյուղում կառուցվող մետալուրգիական գործարանի անդրսահմանային ենթատեքստում շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման մասին կոնվենցիայի ներքո անդրսահմանային վնասակար ազդեցության վերաբերյալ արդյունավետ խորհրդակցությունների անցկացումն ապահովելու նպատակով բավարար տեղեկատվության փոխանակման վերաբերյալ Հայաստանին ուղղված Ադրբեջանի նամակը։ Հայաստանը պատասխանել է Երասխի գործարանի վերաբերյալ Ադրբեջանի նամակին։ Հայաստանը չի համարում, որ ԵՍՊՕ կոնվենցիայի 3-ի 1 հոդվացի համաձայն պարտավոր է Ադրբեջանին ծանոթել, կամ նույն կոնվենցիայի 3-ի 7 հոդվացի համաձայն Ադրբեջանի հետ տեղեկատվության փոխանակում իրականացնել նախատեսվող գործունեության վերաբերյալ։ 3-ի 1 հոդվացը պահանջում է, որպեսզի նախատեսվող գործունեության վերաբերյալ ծագման կողմը ծանոթի այն կողմին, որն իր կարծիքով կարող է ազդեցության ենթարկված կողմ հանդիսանալ։ Միայն երկու պայմանների առկայության դեպքում նախատեսվող գործունեությունը նշված է կոնվենցիայի հավելված առաջինում եւ այն զգալի անդրսահմանային վնասակար ազդեցություն ունեցող գործունեություն է։ Պայմաններից որևէ մեկն առկա չէ։ Նախատեսվող գործունեությունը փոքր ծավալների սև մետաղի ջարդոնի վերամշակում է բացառապես էլեկտրականությամբ աշխատող ինդուկցիոն վառարանի կիրառմամբ, ինչը չի հանդիսանում կոնվենցիայի հավելված առաջինում նշված գործունեության տեսակ։ Ինքը Ադրբեջանը չի պարզաբանել, թե հավելված առաջինի որ կետին է առնչվում նախատեսվող գործունեությունը։ Համապատասխանաբար կոնվենցիայի 3-ի 7 գործընթացը, ինչի վրա հղում է կատարում Ադրբեջանը եւ որը կիրառելի է այն դեպքերի համար, երբ կոնվենցիայի 3-ի 1 հոդվացի համապատասխան ծանուցում չի իրականացվել, չի վերաբերում Հայաստանում նախատեսվող գործունեության տեսակին։ Ավելին, ի պատասխան Ադրբեջանի էկոլոգիայի եւ բնական ռեսուրսների նախարարի 2023 թվականի հունիսի 7-ի հայտարարության, որտեղ նշվում էր, որ Երասխի գործարանի շահագործումը բացասական ազդեցություն կունենա շրջակա միջավայրի վրա, Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունը հստակ նշել է, որ գործարանը կառուցվում է բնապահպանական բոլոր ստանդարտներին եւ պահանջներին համապատասխան։ Դրա վերաբերյալ հավաստիացումներ են տրվել նաեւ գործարանի սեփականատեր հանդիսացող GTB Steel LLC ընկերության կողմից, որտեղ նշվել է, որ կներդրվեն ժամանակակից տեխնոլոգիաներ շրջակա միջավայրի վրա հնարավոր բոլոր բացասական ազդեցությունները բացառելու նպատակով։ Հետևաբար գործարանի շինարական աշխատանքներն անապաղ դադարեցնելու վերաբերյալ Ադրբեջանի պահանջի համար ԵՍՊՕ կոնվենցիայի համապատասխան որևէ հիմք առկա չէ։ Ելնելով վերոգրյալից, Հայաստանը պահանջում է, որպեսզի Ադրբեջանը դադարեցնի անօրինական ուժի կիրառումը Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա, կրակակոծելով շինհրապարակի ուղղությամբ։ Ադրբեջանի գործողությունները ծանր վնասվածք են հասցրել երկու անմեղ աշխատակցի, ինչպես նաև զգալի նյութական կորուստներ պատճառել։ Ադրբեջանի վարքագիծը կոպտորեն խախտում է ԵՍՊՕ կոնվենցիայի 15 հոդվածով ամրագրված պարտավորությունը։ Այն է, կողմերի միջև ծագած վեճի դեպքում կողմերը ձգտում են այն կարգավորել բանակցությունների միջոցով կամ ց
ցանկացած այլ եղանակով իրենց հայեցողությամբ։ Հայաստանը պահպանում է միջազգային իրավունքով նախատեսված իր բոլոր իրավունքները։ Օգոստոսի 19-ին Սևանում տեղի կունենա պարապլանարային սպորտի հերթական փառատոնը, որը զգալի թվով զբոսաշրջիկների կբերի Հայաստան։ Առհասարակ այս տարի զբոսաշրջիկների թվի զգալի աճ է նկատվել Հայաստանում։ Միայն հուլիսին Հայաստանը ժամանել 256,000 զբոսաշրջիկ, ինչը 2022 թվականի նույն ամսվա համեմատ ավելին է 67,000-ով։ Զբոսաշրջային ծրագրերին այսօր անդրադարձել են Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի հանրային կապերի ղեկավար Աննա Մարկարյանը և պարապլանարային սպորտի Ֆեդերացիայի նախագահ Արմեն Սարգսյանը։ Մենք այս ցուցանիշներին հասնում ենք մեր տարբեր միջոցառումների շնորհիվ, որոնցից մեկը հենց փառատոնների իրականացումն է Հայաստանի տարածքում, որոնցից մեկի մասին այսօր կխոսենք։ Ընդհանուր առմամբ զբոսաշրջության կոմիտեն աջակցում է 17 փառատոնի իրականացմանը ամբողջ ամառվա և աշնանային սեզոնի ընթացքում, և նաև այս փառատոնային մշակույթի շնորհիվ կարողանում ենք ներգրավել որոշակի քանակությամբ զբոսաշրջային այցեր։ Նշեմ, ըստ երկրների առաջին տեղում նորից Ռուսաստան, Վրաստանը և Իրանն են, հետո արդեն մնացած երկրները, այդ թվում Ֆրանսիան, Գերմանիան, Բելարուսը և այլ երկրները, նաև ԱՄՆ-ն մեզ մոտ 4-րդ տեղում է զբոսաշրջային այցելություններով, ինչպես նաև Դուբայից ենք ունենում մեծ զբոսաշրջային հոսքեր, քանի որ մենք իրականացրել ենք մարքեթինգային արշավ հենց այս երկրի հետ կապված, Արաբական Միացյալ Էմիրությունների հետ կապված, այստեղից ունենք ավելի շատ զբոսաշրջային հոսքեր, քան նախկինում էր, բայց նաև աշխատում ենք եվրոպական շուկայի վրա, հիմնականում մեր թիրախային երկրներն են այն երկրները, որտեղից կա դեպի Հայաստան ուղիղ չվերթ, դրանք են Գերմանիան, Իտալիան, որ ունենք 3 քաղաքից ուղիղ չվերթներ դեպի Երևան, ինչպես նաև Բուլղարիայից ունենք ուղիղ չվերթներ, սկսելու ենք աշխատանքը նաև այս երկրի հետ, Չեխիայի հետ ենք սկսելու աշխատանքը, որտեղ ունենք ուղիղ չվերթ, ավիաընկերությունների հետ համագործակցության շրջանակներում անում ենք այս հետաքրքիր ճանաչողական այցերը, համագործակցությունները նրանց հետ, Ավստրիայից ենք ունեցել խմբեր, Գերմանիայից, ինչպես նշեցի, և այլ եվրոպական երկրներից։ Ամսի 19-ին, օգոստոսի, մենք ունենանք շատ սպասված միջոցառում, անցած տարիներին ունեցել ենք այդ տեսակ միջոցառում և անցել է շատ լավ, ցավոք սրտի միջև այս տարի հնարավոր չէր, որովհետև խնդիրներ ունենք, տուրիստական խնդիրներ ունենք, պատերազմ և կովիդ տարիներ, դրա համար չէին կարողանում կազմակերպել, այս տարի կլինի, այս տարի մի քիչ ուրիշ միջոցառում է, ուրիշ գավաթ է, ճշգրտության գավաթ է, այսինքն մարզիկները պետք է թրչեն բարձությունից և վարիչկանեն կենտրոնում, հա, հատուկ նշված կենտրոն է, ով ավելի շատ կենտրոն է վարիչկանում, ինքն էլ կլինի հաղթողը։ Անցած տարիներում cross-country էր համարվում, հա, այսինքն մարզիկները թռնում են մի վայրից և պետք է թռիչկանեին նախատեսված ուրիշ վայր, և ով առաջինը կլիներ, նա էր հաղթողը, այս անգամ ուրիշ տեսակ մրցում է, որը որ ինչով է լավ, որ ամբողջը տեղի կունենա մի տեղ, այսինքն այդպես, նախատեսված են մարզիկներ Ռուսաստանից, այն բոլոր երկրներից, որոնք թվարկել էինք Պարսկաստանից, Վրաստանից կլինեն, անցած տարիներ չեն եղել, այս տարի խոսք են տվել կլինեն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքները իրականացնելու նպատակով օգոստոսի 10-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Ծաղկազոր քաղաքի Կեչարեցու և Պահլավունյաց փողոցների, Արարատի մարզի Այնթաբ բնակավայրի 10-ից 20-րդ փողոցների գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային գազամակերպությունների գազամատակարարումը։ Գազպրոմ Արմենիան հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը ժամը 20-ին է առայժմ։